Մովսես Հակոբյանին մեղադրանքի առաջադրվել պետական գաղտնիք պարունակող տեղեկություններ հրապարակելու համար։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետգեներալ գնդապետ Մովսես Հակոբյանը հարցաքննվել է ԱԱԾ-ում, որից հետո նրան մեղադրանքի առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 306-րդ հոդվածի հատկանիշներով։ Հիշեցնենք, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ռազմական վերահսկողության ծառայության նախկին պետ Մովսես Հակոբյանը նոյեմբերի 18-ին ասուլիսի ժամանակ մի շարք փաստեր է ներկայացրել պատերազմի ընթացքի ու հետևանքների մասին։ Այդ կապակցությամբ նյութեր էին նախապատրաստվել, որից հետո քրեական գործեր հարուցվել։ Նյութի աղբյուր Global News.am։ Բաքվի բռնապետը հերթական անգամ զառանցել և հողորտացել է Հայաստանի հասցեին, մեզ անվանելով ֆաշիստներ և սպառնալով ոչնչացնել, եթե փորձենք գլուխ բարձրացնել։ Սակայն ակնհայտ է, որ բացահայտ անհավասարակշիռ այս ուղերձը միայն մեզ չէ ուղված, որովհետև միևնույն համատեքստում նա խոսում է նաև Հայաստանի հովանավորների մասին առանց կոնկրետ պետությունների անուններ նշելու։ Հայկական հենց իբր ֆաշիզմի վրա նրա մտասևերումից կարծես դժվար չէ կռահել, որ ուղերձի մյուս հիմնական հասցեատերը Ռուսաստանն է։ Հետևաբար, եթե այս համատեքստում հիշենք Հայաստանի բանակի օրվա արթիվ Երևանում Ռուսաստանի դեսպանատան շնորհավորական ուղերձը, որտեղ անթաքույց ակնարկ կար, որ պաշտոնական Մոսկվան ցանկանում է տեսնել հզոր և վերականգնված հայկական բանակ, ամեն ինչ կարծես իր տեղը կընկնի։ Իսկ բանակները սովորաբար վերականգնում և հզորացնում են ոչ թե ինչ-որ խաղաղության դարաշրջանների, այլ հենց Բաքվի բռնապետի իշխանության նման իրապես ֆաշիստական վարչախմբերի համար, այդքան սարսափելի հակաֆաշիստական պայքարի համար։ Մահ թշնամուն։ Գրառումը կատարել էր Վարդան Ոսկանյանը իր Facebook-յան էջում։ Սերժ Սարգսյանի խոսքով առաջարկների համաձայն պետք է գային խաղաղապահ ուժեր և կանգնեին հակամարտող կողմերի մեջտեղում։ Եսայան, ՀՀԿ-ի նախկին պատգամավոր Մարգարիտ Եսայանի գրառումը, Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում։ Սերժ Սարգսյանի 31-01-2022 հարցազրույցից հատվածներ, Լեռնային Ղարաբաղի միջանկյալ կամ վերջնական կարգավիճակի շուրջ հայկական կողմին որևէ զիջում պարտադրվել է և հայկական կողմը գնացել է որևէ զիջման, սակարկել է այդ հարցի շուրջ։ Վարչապետը պնդում է, որ այո, 2016 թվականին է հենց հայկական կողմից նահանջ եղել Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցում, բացարձակապես որևէ ճնշում կամ որևէ զիջում, որևէ գրավոր կամ բանավոր պայմանավորվածություն չի եղել, և ես դրա մասին խոսել եմ։ Այս մասին իր բացառիկ հարցազրույցում նշել է Հայաստանի Հանրապետության 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանը, անդրադառնալով հարցին, թե 2016-ին բանակցային գործընթացում Լեռնային Ղարաբաղի միջանկյալ կամ վերջնական կարգավիճակի շուրջ հայկական կողմին որևէ զիջում պարտադրվել է և հայկական կողմը գնացել է որևէ զիջման, սակարկել է այդ հարցի շուրջ։ Հիշեցնենք, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, որ 2016-ին ԼՂ բանակցային գործընթացում արմատական բեկում է եղել, որը կարելի է կոչել աղետ։ Նա նաև պնդել էր, որ այդ ժամանակ Լեռնային Ղարաբաղը կորցրել է Ադրբեջանի կողմից դուրս լինելու գործնական և տնտեսական բոլոր հնարավորությունները։ Երբ որ խոսում էի ապրիլյան պատերազմի մասին և խոսում էի, որ քննիչ հանձնաժողով կար և այլն, ես շատ բացահայտ ասել եմ, որ պատերազմի դադարեցման մասին ձեռք է բերվել ընդամենը պայմանավորվածություն, բանավոր, և նրանք պնդում էին, որ միգուցե ինչ-որ գրավոր փաստաթուղթ կա, ինչ-որ զիջում կա և այլը, ասաց Սերժ Սարգսյանը։ Հարցին, թե 2016-ին նոր հրադադարի պայմանագիր էին առաջարկում, ինչին դուք դեմ եք եղել, երրորդ նախագահը պատասխանեց, բացարձակապես, մենք որևէ նոր փաստաթղթի կամ ինչ-որ կնքված բանավոր պայմանավորվածության չեն գնացել, եթե դա հաստատեցին համանախագահները, երբ որ հայտարարեցին հրապարակավ, որ որևէ նոր փաստաթուղթ չկա։ Դիտարկմանը, թե ապրիլյան պատերազմը դադարեցնելու գինը չի եղել սկզբունքներից որևէ մեկից հրաժարումը կամ տարերից որևէ մեկից, նա արձագանքեց, բացարձակապես, ինչ վերաբերում է 2016 թվականի փաստաթղթին, եթե նկատել եք, նա այդ արանքներում խոսում էր ինչ-որ նամակների մասին, և այն ու չէր ասում 2016 թվականի
համանախագահների կողմից այդ ինչ առաջարկություններ են եղել և երբ են եղել այդ առաջարկությունները։ Այո, 2016-ին ապրիլյան պատերազմից հետո մենք ստացել ենք համանախագահների կողմից առաջարկություններ։ Եվ այդ առաջարկությունները որևէ կերպ չէին խախտում այն կարմիր գծերը, որ մենք մշտապես ունեցել ենք։ Այդ կարմիր գծերը, նորից հիշեցնեմ, դա Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման հարցն էր։ Երկրորդ, Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի միջև ցամաքային սահմանի առկայությունն էր։ Երրորդ, Լեռնային Ղարաբաղի իշխանությունների ճանաչումն էր միջազգային հանրության կողմից, որպես լեգիտիմ ընտրված մարդիկ, և այսպիսի բազմաթիվ ասպեկտներ, որ միտեղ կոչվում էր Լեռնային Ղարաբաղի միջանկյալ կարգավիճակ։ Այդ 4 տարերից որևէ մեկի հետ ոչ մի վերապահում չի եղել։ Սերժ Սարգսյանի խոսքով այդ առաջարկների համաձայն պետք է գային խաղաղապահ ուժեր և կանգնեին 2 հակամարտող կողմերի մեջտեղում։ Ըստ նրա, մշտադիտարկման մեխանիզմների ներդրման մասին խոսքը եղել է 2016 թվականին Վիեննայում և Սանկտ-Պետերբուրգում հայտարարության տեսքով, որը իհարկե հայկական կողմի համար շատ շահավետ էր, բայց դրանք խնդրի լուծման տարբերակներ չէին։ Տարբերակ էր կոնկրետ, որ պետք է բացառեր կոնֆլիկտները, մինչ լուծման հասնելը, ինչ վերաբերում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, որը զարմանալիորեն աղետ է անվանվում, պետք է ասեմ, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևը միշտ էլ ընկալվել է։ Եթե որևէ մեկը ուզում է այս թեմայով խոսել, հանգամանորեն ծանոթանալ Կազանյան փաստաթղթի հետ, ապա կտեսնի, որ այդ փաստաթուղթը, այդ հռչակագիրը, եթե ընդունեինք, անպայման պետք է հաստատվեր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կողմից, որովհետև այնտեղ, այսինքն մինչև ապրիլյան պատերազմն էլ է խոսվել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևի մասին։ Բոլոր փաստաթղթերում այդ միտքը կար, այդ գաղափարը կար, փաստաթղթերից որևէ մեկում գրված չէր, որ սա անպայման պետք է ուղարկվի ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ։ Ինչու եմ ասում դա, որովհետև 2016 թվականին մեզ առաջարկվել է 3 տարբեր փաստաթղթերից բաղկացած փաստաթղթերի տրցակ, այդ մասին էլի եմ խոսել։ Մեկը Հայաստանի և Ադրբեջանի միջև պետք է լինի հռչակագիր, երկրորդը պետք է լիներ հայտարարություն համանախագահ երկրների արտգործ նախարարների կողմից, որտեղ կլինեին նաև որոշակի տարեր, որոնք Ադրբեջանի համար ընդունելի չէին և Ադրբեջանի նախագահը չէր ուզում, որ դրանք լինեն հայտարարության մեջ։ Եվ երրորդ, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևի նախագիծ, որը ամբողջականացնում էր այս 2 փաստաթղթերը։ Միահյուսում էր այս 2 փաստաթղթերը և նաև իր կողմից ավելացնում էր որոշակի հանգամանքներ։ Սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին, ձեր աջակցությունը շատ կարևոր է մեզ համար, շնորհակալ ենք։